Այլ աշխատանքի տեղափոխվելու նպատակով իր դիմումի համաձայն աշխատանքից ազատվել է Գեղարքունիքի մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Գարիկ Բադալյանը, ով նույն պաշտոնը զբաղեցնում էր 1996 թվականի մարտից։ Այս մասին հայտարարվեց Գեղարքունիքի մարզպետարանի նիստերի դահլիճում հրավիրված հանդիպման ժամանակ, որին մասնակցում էին Գեղարքունիքի մարզի հանրակրթական դպրոցների տնօրենները, Գեղարքունիքի մարզպետարանի աշխատակիցները։ Բացելով հանդիպումը, Գեղարքունիքի մարզպետ Կարեն Բոթոյանը շնորհակալություն հայտնեց Գարիկ Բադալյանին երկարամյա ու անբասիր աշխատանքի համար, Գեղարքունիքի մարզպետի շնորհակալագրով և հուշամեդալով պարգևատրելով նրան։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության փոխնախարար Մանուկ Մկրտչյանը նշեց, որ Գարիկ Բադալյանն իր գործին նվիրված ու գիտակ անձնավորություն է, ում աշխատանքը տարիներ շարունակ բարձր է գնահատվել նախարարությունում։ Եվ այդ գնահատականը եղավ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության բարձրագույն պարգևը, նախարարի ոսկե մեդալը, որը Գարիկ Բադալյանին հանձնեց փոխնախարար Մանուկ Մկրտչյանը։ Գարիկ Բադալյանի աշխատանքային գործունեության մասին դրվատանքի խոսքերով հանդես եկան Գեղարքունիքի մարզպետի տեղակալ Անդրանիկ Հակոբյանը, հանրակրթական դպրոցների տնօրեններ։ Շնորհակալ եմ Գեղարքունիքի ներկա ու նախկին բոլոր մարզպետներից, փոխմարզպետներից, դպրոցների ներկա ու նախկին տնօրեններից, Գեղարքունիքի մարզպետարանի իմ բոլոր գործընկերներից, համատեղ ու համագործակցված աշխատանքի համար։ Իր խոսքում նշեց Գարիկ Բադալյանը։